Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու փակման հետևանքով անհնար է դարձել դեղամիջոցների մատակարարումը Արցախ։ Մայրաքաղաքի դեղատներում իրավիճակին վերաբերում են առանց խուճապի, սակայն պաշարների նվազման հետ աճող մտահոգությամբ։ Պաշար ունեինք, բայց այս երկու օրվա ընթացքում շատ սպառվեց, այս պահի դրությամբ ասենք ջերմիջեցնող, ցավազրկող ու այն խումբը սիստեմատիկ, ովքեր որ ընդունում են զարկերակային ճնշման համար կամ շաքարային դիաբետ ունեցող այդ խմբի մարդկանց մոտ այդ դեղերը հիմա քիչ է։ Հիմնականում մեր բնակչությունը գնում է սիրտանոթային դեղեր, իսկ մենք չենք նախատեսել, որ ճանապարհները կփակվեն, ուրեմն համապատասխան քանակ մենք չենք պահեստավորել, քանի որ մենք երկու օրը մեկ դեղեր ենք ներմուծում, Հայաստան ներմուծում, այսինքն ստանում, դրա համար մենք ըստ պահանջարկի ենք մեր պատվերը կատարում, ճանապարհները չնախատեսված փակվեցին, մենք էլ մեր եղած տեսականյով մատակարարում ենք բնակչությանը։ Պակասը լրացվում է պահեստներից, բայց դա էլ ոչ բոլոր դեղամիջոցների պարագայում է ստացվում։ Ճանապարհի փակման օրը դեղորայք մատակարարող մեքենաներից որոշները մնացել են Գորիսում։ Ամենաշատը վաճառքում են ճնշման դեղերը, հիմնականում մարդիկ վերցնում են իրենց պահեստային դեղերը, որպեսզի չմնան էլ առանց դեղերի, դրանք կարևոր են շատ։ Մեկ էլ երեխաների համար տակության դեղեր, առաջին օգնության դեղեր, բայց հլը նաեւ չէլի, որ պակասացումներ կան, հլը հերիքում է։ Ամենաշատը վաճառվում է ցավազրկիչները, առաջին բուժօգնությունները, երեխաների համար անհրաժեշտ կերերը, այսինքն ամենաշատը պամպերսները, ինչ որ առաջին պետք է երեխաներին։ Պիտի ստանայինք, ճիշտ ասած, մեր վարորդները Գորիս են, ճանապարհը դեռ չեն բացում, բայց դե հույս ունենք, որ բացելու են, ստանալու են։ Արցախի բուժ հիմնարկներին դեղորայքի հերթական խմբականակը առողջապահության նախարարության կողմից հատկացվել է։ Նախարարության ենթակա բուժ հիմնարկներն ու շրջանային բուժ միավորումները համալրվել են անհրաժեշտ դեղորայքով։ Հատկացվել են դեկտեմբեր ամսվա և 2023 թվականի հունվար-փետրվար ամիսների համար կյանքին վտանգ սպառնացող դեղամիջոցները, բրոնխիալ ասթմայի դեղամիջոցներ, շաքարային և ոչ շաքարային դիաբետի դեղամիջոցները, սրտի իշեմիկի վանդության դեղամիջոցներ, հոգեկան վանդության դեղամիջոցներ, էպիլեպսիայի դեղամիջոցներ, քրոնիկ երիկամային անբավարարության դեղամիջոցներ, պարբերական հիվանդության դեղամիջոցներ և չարորակ նորագոյացության դեղամիջոցները։ Առողջապահության նախարարությունը հիշեցնում է, դեղամիջոցների մատակարարումը շարունակում է անհնար մնալ, բուժառունների տեղափոխումը Երևան ևս։ Անի Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, Օրլա Տվական։